anusheanum Isusi. Ayo. Vor kankach zer kanche akanji. Vor kemer kres irsli ovi. Sirunanum in parchi. Anusheanum Isusi. Vor kakach zer kanchi akanji. O keber kres irsli ovi. Sirunanun imparchi. Attura e tanune. Isus inchanushanun. Isus amenoresun. Isus tok surper mierke. Arjaliens gohutia. Dura itanun anush. Isus inchanushanun. Bolor dvaches ke paradi sire manun Hisusi sire manun i parchi vor ke bujei perke parati aiote sire manun Isusi Isus inchanu shanu ներկայության համար դու բժշկում ես մեր վախերը փարատում ես հեռացնում ես մեզ բոլոր այն վայրերից որտեղ խավար է եւ բերում ես քո լույսի մեջ եւ քո անունի մեջ պարփակում ես մեզ որ մենք գտնենք մեր հանգիստը Հիսուս քո անունից դողում են դևերը Սարսափում է խավարի իշխանը քո ներկայության զորությունից ջախջախվում են կապակներն ու շղթաները կոտրվում են
Քո անունը անուշ է մեր սրտին եւ մեր ականջներին Եթե որ լսում են քո անունը, մեր սիրտը ցնցում եւ ուրախանում է, եւ ոչ մի խավար տեղ չունի այդտեղ։ Arjan yes.